Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Քեզ բավել բանակով լրջոր է։ Մենք երկու տարի է լսում ենք ռեֆորմների մասին, վերջում ծնվեց մի գաղափար 24 միլիոն դրամով բանակից ազատելու գաղափարը, ինչ ուղղակի քայքայի չէր բանակի համար։ Այստեղ կան բազմաթիվ քայլեր, որոնք կարելի է անել, ես իմ մոտ սենց թեզիսներով սա նշված է, չեմ ուզում հիմա անդրադառնալ, եթե ունենաք հարցեր, ապա ես ավելի մանրամասն դրա մասին կխոսամ։ Վերջի իրադարձությունների հետ կասեմ հետևյալը։ Ինձ համար հասկանալի չի այն կորուստների հարաբերակցությունը, որը մենք ունեցանք։ Այդպիսի հարաբերակցություն չպետք է ունենայինք, եթե զինվորը պաշտպանված լիներ։ Ինձ համար հասկանալի չի, թե ինչու մենք երկու տարվա ընթացքում չենք կառուցել լուրջ բնագիծ Հայաստանի սահմաններով։ Միայն հենակետերով, այսպես ասենք, որից մի երկուսը երեքը նորմալ կահավորել են, ասես նկարելու ցույց տալու համար, մնացածը անխիտար վիճակում էր։ Հիմա հարցը հետևյալն է, ասում ենք փող ունենք, ինչու մենք չենք կառուցել այնպիսի բնագիծ, որը լուրջ զսպող հանգամանք կլիներ հակառակորդի համար։ Չկա բնագիծ, որը հնարավոր չի ճեղքել, բայց բնագիծը նրա համար է, որ մեծ կորուստներ հասնել թշնամուն, ժամանակ շահել ռեզերվները բերելու համար և քիչ կորուստներ ունենալու համար։ Ինձ համար ավելի քան երկու անգամ, երկուսկես, երեք անգամ ավելի մեծ կորուստներ ունենալ պաշտպանության մեջ նշանակում է մեկ բան. որևէ դաս չենք քաղել 44 օրյա պատերազմից հետո։ Երկու տարի անց ինչու մենք չունենք հարվածային անօթաչու սարքեր։ Հայտարարել ենք, որ փող ունենք։ Եվ մի հավատացեք, որ հնարավոր չի զենք առնել։ Մենք զենք գնում ենք և Ռուսաստանից, և Եվրոպայից, և Չինաստանից, և ասեմ այլ տեղերից։ Սա խնդիր չի։ Գիտեք, Ադրբեջանը պատերազմը սկսել է ոչ թե նրա համար, որ ինքը շատ ուժեղացել է, ինքը սկսել է լավ իմանալով, որ մենք ենք շատ թուլացել։ Սա է եղել պատերազմը սկսելու հիմնական պատճառը։ Եվ երրորդ հարցը, երրորդ իմ կարծիքով անհրաժեշտ քայլը, պետք է վերագնահատենք մեր անվտանգային ճարտարապետությունը ընդհանրապես։ Մենք պետք է շատ ստապ գնահատենք, ինչ գործոններն են կարող ազդել, համ ինչ պետություններն են կարող ազդել Ադրբեջանի և Թուրքիայի վրա։ Եվ պետք է գնահատենք, որ այդ ազդեցության լծակները այսօր Ռուսաստանի կողմից և Հապկի կողմից շեշտակի նվազել են, Հապկը ընդհանրապես ազդելու հնարավորություն չունի։ Ես հենց այս ամբիոնում ձեզ մեկ անգամ դրա մասին ասել եմ կարծիքը դեռ մինչև այս վերջի իրադարձությունները։ Հապկի բոլոր երկրները Ադրբեջանի հետ ունեն շատ ավելի լավ հարաբերություններ և միջպետական և անհատական մակարդակի վրա, քան Հայաստանը։ Եվ մտածել, որ Հապկը կարող է ինչ-որ քայլ ձեռնարկի, ուղղակի այսպես մի քիչ կոպիտ ասեմ, բայց աշխարհաքաղաքական անմեղսունակություն է։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը անում է ամեն հնարավորը և անելու է ամեն հնարավորը, որ բախում չի լինի Հայաստանի ու Ադրբեջանի միջև, բայց դրանք լինելու են քաղաքական, դիվանագիտական քայլեր։ Այսօր Ռուսաստանը ունի դաշնակցային հարաբերություններ նաև Ադրբեջանի հետ և մտածել, որ այս վիճակում Ռուսաստանը կարող է ռազմական գործողություններ սկսել Ադրբեջանի դեմ, ուղղակի անհետացում չի լինելու դա։
Եվ այդ տեսանկյունից բավական ցած լավ վիճակ է ստեղծվել հակառուսական տրամադրությունները զարգացնելու համար Հայաստանում։ Որովհետև սա այն թեման է, որը ցած ընկալվում է եւ շատ հեշտ իսկապես այս թեմայի վրա կարելի այդ հարաբերությունները Հայաստանում բավականաչափ խորացնել։ Այդ տեսանկյունից ես իմ աջակիցների հետ հանդիպան ժամանակ նույնիսկ ասացի, որ հակառուսական տրամադրությունների պուլտը այսօր Ալիևի ձեռքին է։ Այսպես երկուսը միացնի եւ մի ալիք եւս է գնալու։ Մի քանի post, երկու տասնյակ զո եւ խնդրեմ եւս մեկ ամսով ալիք հակառուսական տրամադրությունների։ Սա իհարկե կապված է նաեւ Ուկրաինայում, Ռուսաստան-Ուկրաինա այդ պատերազմի հետ եւ այն հանգամանքի հետ, որ ակնհայտ է, իդեպ ոչ Ռուսաստանը, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Ֆրանսիան այսօր այդ ազդեցությունը Թուրքիայի վրա, Ադրբեջանի վրա չունեն, Էրդոգանի վրա ընդհանրապես ոչ մեկ ազդեցություն չունի։ Եվ պետք է ասել, որ ինքը master class է տալիս ազգային շահերի պաշտպանության գործում, իսկապես սա master class է։ Անտեսելով ամեն ինչ, բոլոր կարգի ճնշումները անում է այն, ինչ ինքը համարում է ճիշտ Թուրքիայի ազգային շահերի համար։ Հիմա այս վերլուծության մեջ, եւ գիտեմ, որ այդ վերլուծությունը նաեւ անում են մեր երկրի փորձագետների մեծ մասը։ Հիմա մենք պետք է ասենք, որն է ամենից թույլը տեղը Հայաստանի։ Ավտորոշենք։ Կարծում եմ Սյունիքն է։ Այդպես չէ՞։ Սյունիքն է, նաև սա այն տարածքն է, որը ամենից մեծ, որի նկատմամբ ամենից մեծ, այսպես ասենք, ցանկություններ է արտահայտվում Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից եւ դարում է բացահայտ։ Հիմա մեկ հարց, ոչ ռետորական, շատ կոնկրետ հարց. Որ երկիրն է բացի Հայաստանից, ում համար Սյունիք կարևոր է։ Ով Նապոլի։ Հիմա սա դժվար է կռահել։ Որեթե մենք ուզում ենք ունենալ պետություն, որը բացի հայտարարություններից, բացի հորդորներից կարող է այստեղ գործնական քայլերի դիմել զուտ շահերի ուսումնասիրմամբ եւ համադրությամբ, դա միայն Իրանն է։ Եվ այս երկու տարվա ընթացքում այդ ուղղությամբ գրեթե ոչինչ չարվեց։ Առնվազն մի երկու զորավարժություն պետք է անենք Իրանի հետ, հենց Սյունիքում։ Որոշ պայմանագրային բազա պետք է լիներ Իրանի հետ այս ընթացքում։ Եվ այդ ամենը ամենից մեծ զսպող հանգամանքը կլիներ Ադրբեջանի համար, որովհետև Իրանը այն պետությունը չի, որին ինչ-որտեղից մատթափ տալով կարելի է կաղնեցնել, եթե ինքը հետապնդում է իր ազգային շահը։ Ես գիտեմ, որ նման կարգի խոսակցություն իրանական կողմի հետ եղել է մայիս ամսին 21 թվականին։ Բայց հետո հայկական կողմը ուղղակի այդ թեման սառեցրեց եւ որևէ քայլ շարունակելու համար չարեց։ Առաջարկը իդեպ առաջարկն էլ մերը չէ։ Հիմա էլ ուշ չի։ Ես կարծում եմ, այստեղ մենք պետք է այո որոշ վճռական քայլերի գնանք, գիտակցելով, որ այո, պետք է համոզել Ռուսաստանին։ Միգուցե այդ հարաբերությունները կառուցել, ոչ թե խոսքը չի գնում հապկից դուրս գալու մասին, դա կներ եւս մեկ հիմարություն։ Հապկի շրջանակներում կային պայմանագրեր, որոնք շատ կարեւոր են զենք զինամթեր գնելու համար։ Ուղղակի համալրել նոր կոմպոնենտներով մեր այդ անվտանգային համակարգը։ Ես համոզված եմ, որ հնարավոր է բացատրել դա եւ ռուսական կողմին, եւ միգուցե երկկողմ մի նոր ֆորմատ ձևավորել, քանի որ շահեր համընկնում են եւ այսօր Ռուսաստանը Իրանի հետ
բավականաչափ ջերմացնում է իր հարաբերությունները եւ համոզված են, որ սա հնարավոր է անել նաեւ պայմանավորվել նաեւ կամ բացատրել Միացյալ Նահանգներին։ Դուր կգա իրենց ոչ։ Առաջարկում են այլ ընտրանք, չեն առաջարկում։ Իմ կարծիքով սա այն վիճակն է, երբ պետք է ավելի համարձակ լինել ոչ միայն ներսում, այլ նաև դրսի հետ հարաբերությունները։ Սա ինձ մտավոր բանով այն քայլերն է, որոնք իմ կարծիքով պետք է այս պահին անել։ Ուրեմն, հանրային կոնսոլիդացիա, բանակ, որով պետք է լրջորեն զբաղվել, եւ ճարտարապետության, մեր անվտանգային այդ ճարտարապետության